Հուլիսի 16-ի գիշերը ռուս զինվորականները հարվածել են Ուկրաինայի քաղաքներին, 4 մարդ զոհվել է, կան վիրավորներ։ Դոնեցկի մարզում 2 մարդ է մահացել։ Գիշերը ռուսական զորքերը հարձակվել են Զապորոժիայի վրա, 1 մարդ վիրավորվել է։ Վնասվել են ենթակառուցվածքներ, պայթունի ալիքից պատուհաններ են պայթել հարակից շենքերում։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնել է գիշերային հարձակման մասին, զոհերի մասին չի հաղորդվում։ Ղրիմի կամրջի վրա արտակարգ պատահար է տեղի ունեցել, ինչի հետևանքով 2 մարդ մահացել է։ Պաշտոնական աղբյուրները պատահարի մասին մանրամասներ չեն հաղորդում, սակայն որոշ ԶԼՄ-ներում շրջանառվում են լուրեր կամրջի հրթիռակոծման մասին։ Արտակարգ պատահարի մասին հայտարարել է Ղրիմի ղեկավար Սերգեյ Աքսյոնովը, նշելով, որ կամրջով երթևեկությունը դադարեցվել է։ Նախորդ է տվել խուսափել կամրջով երթևեկելուց և այլ երթուղիներ ընտրել։ Ղրիմի իշխանությունները զբոսաշրջիկներին կոչ են արել հնարավորության դեպքում մնալ հյուրանոցներում, չոք տվել կամրջից։ Ըստ Ռուսաստանի Դաշնության տրանսպորտի նախարարության, պատահարի հետևանքով Ղրիմի կամրջի հենարանները չեն վնասվել, վերականգնման կարիք ունի միայն կամրջի ճանապարհային ծածկույթը։ Կորեան մտադիր է այս տարի 150 միլիոն դոլար հատկացնել Ուկրաինային հումանիտար աջակցության համար։ Կիևում Ուկրաինայի նախագահի հետ համատեղ մամուլի ասուլիսում հայտարարել է Կորեայի նախագահը։ Յուն Սոք Յոլը հիշեցրել է, որ անցած տարի իր երկիրը Կիևին 100 միլիոն դոլարի աջակցություն էր տրամադրել։ Նա հույս է հայտնել, որ կհաջողվի նաև համապատասխան ռազմական օգնություն ապահովել։ Կորեայի նախագահը նաև տեղեկացրել է, որ Սեուլը և Կիևը պայմանավորվածություն են ձեռք բերել ականաձերծման սարքավորումների մատակարարման հարցում։ Այլասկայի ափերի մոտ 7.4 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել, այդ մասին հայտնել է ԱՄՆ երկրաբանական ծառայության կայքը։ Էպիկենտրոնը գտնվել է Սակավ բնակեցված շրջանում, երկրաշարժի օջախը գտնվել է 9.3 կիլոմետր խորության վրա։ ԱՄՆ երկրաբանական ծառայությունն ի սկզբանե հայտնել էր 7.3 մագնիտուդով երկրաշարժի մասին, սակայն շուտով արժեքը ճշգրտել է մինչև 7.4։ Երկրաշարժից հետո խաղաղ օվկիանոսի ցունամիի նախազգուշացման կենտրոնը հայտարարել է Այլասկայում պոտենցիալ վտանգավոր ալիք ներս սպառնալիքի մասին։ Հարավային Կորեայի կենտրոնական հատվածում հեղեղների հետևանքով զոհերի և անհետ կորածների թիվը հասել է 49-ի։ Հարավային Կորեայի նախագահ Յուն Սոք Յոլը հեղեղների ստուժած շրջանները հայտարարել է աղետի գոտի։ Ամբողջ երկրում հեղեղների զոհերի թիվը 40 է, 9 մարդ անհետ կորած է, 34 մարդ վիրավորվել է։ Հեղեղների պատճառով ավելի քան 10,000 մարդ տարհանվել է տներից, վնասվել է 628 պետական հաստատություն, 317 մասնավոր սեփականություն, այդ թվում 146 ճանապարհ, որոնք փլուզվել են, շուրջ 28,000 տուն զրկվել է էլեկտրականությունից։ Ըստ օթերևութաբանների կանխատեսումների, Հարավային Կորեայի կենտրոնական և հարավային շրջաններում, որոնք արդեն իսկ տուժել են հորդարատանձրևներից, հուլիսի 18-ին դարձյալ հեղեղներ են սպասվում։